Բարի երեկո հարգելի ագնթիներ։ Լույս TV-ի գլխավոր թողարկումն է։ Նախքան լուրերու անցնելը, որպես Լույս TV-ի ընտանիք կուզենք փոխանցել հետևյալը։ Մարտ 1, 2019, թե բորսահայության, թե այլ համայն հայության համար բացմական օր մն է, որովհետև Լույս TV-ն Թուրքիո առաջին հայկական հերուստալիքն է, ուրգե արեմդահայերենով պիտի պատկերասրպրվի դարբեր տեսակի հայդաքիրներ։ Այժմ անցնենք մեր թողարկման։ Խորաքիրներ։ Պուտին Էրդողան հերացանային հաղորդակցություն։ Չավուշօղլու Թուրքիան մտահոգ է Չինաստանի ույգուր թուրքերուն իրավունքներուն խախտմամբ։ Թուրքիայի խորհրդարանը օրենսդիր նոր նախագահ ընտրեց։ Իստանբուլի հայկան եկեղեցիներեն մեկում բադերուն վրա ցարցալ հայտնված են ցեղաբաշտական քրություններ։ Թուրքիայի մեջ ծաղրած են վերջին ընթրիքը։ Հովհաննես Թումանյանին Թիֆլիս գտնվող դամ մեջ փածված է մեծ հայորդին արձանը։ Սուրյո Դակնաբին սկիզբեն իդք առաջին անգամ ըլալով Ասադ գայցել է Տեհրան, ուր հանդիպում կունենա Խումեյնի և Ռուհանիի հետ։ Ըստ Իսրայել հայոմի, կոնգրեսը պիտի քննարկե Գոլանի մեջ իսրայելի քերիշխանությունը ջանցող փանացեվը։ Ադրբեջանի արդակին գործոց նախարարությունը գսե։ Գնախապատրաստվի Փաշինյան-Ալիև հանդիպում։ Թուրք վաճառականին ոճրակորցները ցերպակալված են։ Կալն արաբական եվրոպական վեհաժողովի մասնակիցներուն ըսավ. Ամոթ ցերփոլորին Հալեբի Սուրբոց քարասից մանգած եկեղեցին մեջ գրգին պատարակ կմատուցվի։ Մեծ դան Կիլիկիո Կաթողիկոս Արամ առաջին ժամանած է Մայր Աթոր Սուրբեջ Միածին։ Հնդկաստան, Փակիստան լարվածությունը գաջի։ Արարատ ֆուտբոլային ակումբը կփապակի համացանություն կնքել թրկական Ֆեներբահչեի մարզիկներեն մեգունետ։ Պուտին Էրդողան հերացանային հաղորդակցություն։ Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտին հերացանած է Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Այս մասին կհաղորդի Անադոլու լրադու կորձակալությունը։ Նախագահները քննարկած են ապրիլ 2019-ին Մոսկվայի մեջ Ռուսիա և Թուրքիա միջև բարձր մակարդակով համագործակցության խորհրդի 8-րդ հանդիպումի նախապատրաստական աշխատանքներուն առնչվող շարքը հարցեր։ Հաղորդակցության ավարտին Պուտին շնորհավորեց Էրդողանը անոր ծննդյան 65-րդ տարեդարձին առիթով։ Թուրքիայի խորհրդարանը օրենսդիր մարմնին նոր նախագահ ընտրեց։ Խորհրդարանի նախորդ նախագահ Բինալի Յիլդրիմ փետրվար 19-ին հրաժարած էր։ Թուրքիայի հանրապետության 27-րդ գումարման խորհրդարանի նոր նախագահ ընտրված է իշխող արդարություն և զարգացում մուսակցության AKP բաժնակամավոր Մուստաֆա Շենթոպը։ Խորհրդարանի նախագահի ընտրություններուն տեխնացուներն էին առաջադրել խորհրդարանական բոլոր գուսակցությունները, բացի ԱԶԳ-ի խորհրդարանական ճաշնագից, ասկայնական շարժում գուսակցությանը։ Տեխնացու Էնգին Ալթեյը ստացած է 124 քվե։ Սերպիլ Քեմալփայը 46, իսկ Շենթոպը ստացած է 336 ցայն։ Հիշեցնենք, որ խորհրդարանի արդեն նախկին նախագահ Բինալի Յիլդրիմը հրաժարականը ներկայացուցած էր մարտի 31-ին։ Թուրքիայի մեջ տեղի ունենալիք դիմ ընտրություններուն շրջանակներուն իշխող ԱԶԳ-ի կողմեն Իստանբուլի քաղաքապետի Թեկնածու առաջադրվելու համար։ Սայն Բաշկան, դեյարլի միլլետվեկիլլերի, հեր շեյդեն էվվել դունյա տարիհինի մուստեսնա սիասի կուրումլարինին բաշինդա գելան Թուրքիա Բյուք Միլլետ Մեջլիսինին բաշկանլիգինա սեչմեք սուրետիլե հակկիմդա գոստերմիշ օլդուգունուզ իտիմադ վե թեվեջյուհ իչին մուտեշեքքիրիմ վե միննետդարիմ։ Բու բենիմ իչին չոք բյուք բիր մասարիյետտիր։ Բուգուն յուջե հեյետինիզին օյլարինդա թեջելլի էտմիշ օլան ազիզ միլլետիմիզին դե իտիմադիդիր։ Բունու հեփ բիրլիքտե գիրիշտիմիզ միլլետ յոլունդա հիզմետ իչին բահշեդիլմիշ բիր վեսիլե բիր զեմին օլարակ գորյուրում։ Չավուշօղլուն գսե, Թուրքիան մտահոգ է Չինաստանի ույգուր թուրքերու իրավունքներուն խախտմամբ։ Թուրքիայի արդակին գործոց նախարար Մևլութ Չավուշօղլուն ՄԱԳ-ի մարդու իրավունքներու պաշտպանության խորհրդի նիստին ընթացքին հայտնած է իր մտահոգությունը Չինաստանի ույգուր թուրքերուն և մյուս մահմեդական փոքրամասնություններուն իրավունքներուն խախտման գաբակցությամբ։ Արդակին գործոց նախարարին խոսքով Թուրքիան կակնկալ է, որ Չինաստանը հարկե մարդու իրավունքները։ Մասնավորապես գրոնական ազատություններուն ու մշակութային ինքնություններուն պաշտպանության հարցը։
Ադրբեջանի արտաքին գործոց նախարարությունը գսե։ Գնախաբադրաստվի Փաշինյան Ալիև հանդիպում։ Թրենդ լրադու կորձակալությունը կհաղորդե, որ գնախաբադրաստվի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Այս մասին Մամլա Սուրսի մտածի նշած է Ադրբեջանի արտաքին գործոց նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Լեյլա Աբդուլաևան։ Ան նշած է, որ ժամկետներու մասին հստակ տեղեկություն չկա։ Աշխատանքները այդ ուղությամբ կշարունակվին, ավետուցած է Ադրբեջանի արտաքին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Ըստ Աբդուլաևայի, օրագարկի վրա է նաև Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին գործոց նախարարներու հանդիպումը։ Քալեն արաբական եվրոպական վեհաժողովի մասնագետներուն ըսավ, ամոթ ցեր փոլորին։ Թուրքիա նախագահի փամփեր Իբրահիմ Քալեն սուր քնաթադության ենթարկեց Շարմը Շեխի մեջ գիրագի օր գումարված արաբական լիգայի եւ եվրոպական միության միացյալ առաջին վեհաժողովի մասնագետ պետություններու ղեկավարները։ Ան ընկերային ցանցերեն մեգուն վրա հրաբարագեց լուսանգարը 9 ամփաստանյալներուն, որոնք այս ամիս Մահաբաջի ենթարկվեցան հունիս 2015-ին Եգիպտ դոսի ընդհանուր թադախազ Հիշամ Բարակատի թեմ մահապորտ կդարելու պատճառով։ Քալեն լուսանգարը մեկնաբանող քրարումը կդարելով նշեց. այսինքն երիտասարդները Մահաբադիջի ենթարկվեցան Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆատա Սիսի վարչակարգի կողմէ, որ արևմտյան եւ արաբական ծոցի գարկմը երկրներուն կողմէ թրական վերաբերմունքի գաժանանա։ Ամոթ անոնց փոլորին, անոնք մեղսագից են այս ոճիրեն։ Անադոլու լրադու կորձակցությունը նախապես հաղորդած էր, որ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդոան աննախադեպ բարերով քննադատած է Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆատա Սիսին։ Ան պատկերասփռված զրույցի մը ընթացքին հայտնած է, որ եգիպտական իշխանությունները Աբդել Ֆատա Սիսի իշխանության քալենի վեր Մահաբադիջի ենթարկած են 42 անձեր, որոնց շարքին վերջինները անցյալ շաբաթ 9 երիտասարդներ էին, ավելցնելով ասիգա գարելի չէ ընդունել։ Մեծ դանգիլիգո գաթողիկոս Արամ Արաչին ժամանած է Մայր Աթոր Սուրբ Էջմիածին։ Մայր Աթոր Սուրբ Էջմիածին ժամանեց նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Մեծ դանգիլիգո գաթողիկոսը։ Մայր Աթորի միապաններու թափորով առաջնորդվեցավ Սուրբ Հովաննես Մգրտիչ, Սուրբ Վարդան Մադուր Մգրտարան, ուր գդարվեցավ միասնական աղոթք։ Իստանբուլի հայկան եկեղեցիներեն մեգուն բադերուն վրա ցարցալ հայտնված են ցեղաբաշտական քրություններ։ Որսո հայոց բադրիարքությունը Facebook-յան իր բաստոնական էջին վրա հաստատած է, որ Իստանբուլի Բալատ թաղամասի մեջ գտնվող հայկան Սուրբ Հրեշտակաբեդած եկեղեցվո բադերուն եւ թրան վրա քրված են ադելության եւ ցեղաբաշտական խոսքեր, անհայտ անձին կողմէ։ Հայոց Պատրիարքության սփռած հաղորդակցության մեջ նշված է, որ հիշյալ քրությունները անգլերեն եւ արաբերեն են։ Ya genel genelle boyanıyor buralar. Bak şimdi geçenlerde artık buraları boyadılar. Evet. Ama şimdi artık gençlerin yaptığı şeyler midir yani burada kendi egolarını tatmin ediyorlar. O şekilde bir şey de olabilir yani. En son ne yazılmış? Buraya yazmışlar, çukur yazmışlar. Yani herkes kendi kafasına göre. Թաղային խորհրդի անդամները Փետրվար 23-ին ուշ Երեգոյան նկատելով այդ քրությունները անմիջապես դեղյակ պահած են Պատրիարքական ընդհանուր փոխանորդ Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանին։ Տեսակրությունը եւ նկարները ուղարկված են ոստիկանության դարձքային բաժնին։ Սուրյո Դակնաբին Սկիսպենիեց առաջին անգամ ելալով Ասադ գայցել է Թեհրան, ուր հանդիպում կունենա Խումեյնի եւ Ռուհանիի հետ։ Իրանի քերակուն հոգևոր պետ Այաթոլլա Ալի Խումեյնի երեք հանդիպում ունեցավ Սուրյո նախագահ Բաշար Էսադին հետ, որ աշխատանքային այցելությամբ հասած էր Թեհրան։ Խամենեի Ասադին հայտնեց. Սուրյո հաղթանակին ու Ամերիկայի եւ անոր վարչականներու բարդության խորհրդանիշը անոր նախագահին ու ժողովրդին դոգալն է եւ թիմադրելու վրա անոնց բնդումը։ Սուրիա գանգարավորության եւ ժողովրդին նկատմամբ իսլամական հանրապետության աջակցությունը դիմատրության շարժումին եւ հոսանքի նկատմամբ աջակցությունը եւ Իրան կհբարձանա ադով ըսավ Խամենեի։
Halebi սրբոց քարասնից մանգած եկեղեցի մեջ գրգին պատարակ կմատուցվի։ Ըստ ria.ar-ի գայքեջին, մարտ ապրիլ ամիսներուն վերագառուցման աշխատանքներուն ավարտեն յետ Halebi սրբ քարասուն մանգած եկեղեցի մեջ գրգին պատարակ կմատուցվի։ Եկեղեցին մեջ տեղադրված են նոր թրներ, պատուհաններ եւ նոր նստարաններ։ Եկեղեցու վերանորոգման աշխատանքները իրականացված է Halebi հայ համայնքի անդամներուն նվիրատվությամբ։ Թուրք վաճառականին ոճրակորձները ցերպակալված են։ 16 փետրվարին Իստանբուլի մեջ 58-ամյա արևդրագան Վեդատ Յոնգելի սպանված գտնված էր իր դան մեջ։ Հարցակնություններեն յետք ոստիկանությունը ցերպակալած է Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի Նարեկ եւ Արմեն Այփ եղբայրները, իսկ փուն ոճրակորձները մայր ու որդի գրծած են փախչին Հայաստան։ Յոնկելին ոճրակորձները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ Ստելա Մե ու Անոր Վորտին Վարլամ Մե Յոնկելի սպանութեն են երկու օր յետ հաջողած են Իստանբուլեն անցնել դեպի Հայաստան։ Որոնց օգնած են Նարեկ Ա եւ Արմեն Ա։ Նշենք, որ Ստելա Մե ու Անոր Վորտին Վարլամ Մե Յոնկելին 10 միլիոն դոլարը գողացած են։ Հարցակնությունն բարձված է, որ ոճրակորձները սպանության համար օգտագործված զենքը ներդած են զոբը։ Հնդկաստան-Փակիստան լարվածությունը գաճի։ Հնդկական լրատու կորձակալությունը հաղորդեց, որ Հնդկաստանի օտուժի օտանավները հարցագումը կորձած են Քաշմիրի Փակիստանի գոմե վերահսկվող շրջանի մեջ տեղակայված ԱՊԳ-ներու հիմնական ջամփարի մտեմ։ Հնդկաստան Փակիստանը գմեղացրե այս ամիս վիճելի Քաշմիրի նահանգներեն մեգու մեջ տեղի ունեցած հարցագումին համար, որում պատճառով 40-ն ավելի զինվորներ զոհված էին եւ որում պատասխանատվությունը ստացած է Փակիստանի մեջ տեղակայված Ջեյշ Մոհամմեդ զինյալ խմբավորումը։ Իսլամաբադը գերք է իր ներքրավածությունը այդ հարցագումին մեջ։ Հնդկաստանի արտաքին գործոս փոխնախարար Վիջա Գուխալի հայտարարեց. Օտուժին կորձած հարձակումը տիրախ դարձուց Բալկուտի մեջ տեղակայված Շեշ Մուհամմեդ ճամփարը։ Հարձակումը շղթահազերծվեցավ, որովհետև Նիվ Դելիի գարձիկով Հնդկաստանի մեջ անսնասպանական գործողություններ մոդալուդ են։ Վնասազերծվեցան մեծադիվ ահապեկիչներ, Ջեյշ Մուհամմեդի մարզիչներ եւ բարձրաստիճան ղեկավարներ։ Ինչպես նաեւ ջիհադական խմբավորումներ, որոնք մարզված էին անսնասպանական գործողություններ կատարելու, ավելացան։ Փակիստանի արտաքին գործոս նախարար Շահ Մահմուդ Քուրեյշ իր գարկին հայտարարեց. Հնդկաստանը այսօր Արաբոդյան մեր օթային տարածքը ոտնահարեց։ Իստանբուլի նշանտաշ թաղամասի մեջ գտնվող Սուտ աշխարհ անուն ճաշարանին բադին գախված էր Լեոնարդո Դա Վինչիի վերջին ընթրիքը գտնօրինակը։ Սակայն նկարի մեջ դեր Հիսուսին եւ աշակերտներուն փոխարեն գային թերասաններ ու երկիչներ։ Իստանբուլի հայոց պատրիարքանի ընդհանուր փոխանորդ արքեպիսկոպոս Արամատեշյանը հայտնեց, թե ոստիկանության թիմաձե բահանջելով վար առնեն այդ ծաղրանգարը եւ ճաշարանին դերը ներողություն խնդրեն։ Ոստիկանության այցեն հետո ճաշարանին մեջի ծաղրանգարը վար առնված է եւ սեփականադիրոջ կողմեն արվեցավ հետեւյալ փաստադրությունը։ Իմ եւ աշխատակազմի սանունով ներողություն կխնդրեմ։ Մենք ովևէ հետին նպատակ չենք ունեցած եւ չենք ցանկանալ վիրավորել ովևէ մեկուն։ Ներողություն կխնդրենք քրիստոնյա համայնքին։ Հովանես Թումանյանին Թիֆլիս գտնվող դամ մեջ փածված է մեծ հայորդին արցանը։
Արցանը Հովանես Թումանյանի դուն կիդամշակութային գետրոնին նվիրած է Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Թավիթ Զիչինացեն։ Հուշարձանի հեղինակը ճարտարապետ Թավիթ Սիրբիլացեն է։ Արարատ ֆուտբոլային ակումբը կփապակի համաձայնություն կնքել թրքական Ֆեներբահչեի մարզիկներին մեկունետ։ Երևանի Արարատ ֆուտբոլային ակումբը հետաքրքրված է թրքական Ֆեներբահչեի ակումբին Զվիցերիացի մարզիկ Միքայել Ֆրեյի հետ։ Ըստ թրքական աղբյուրին, հայկական ակումբը Ֆեներբահչեին առաջարկած է 1.5 տարվա համար համաձայնագիրը ստորագրել Զվիցերիացի ֆուտբոլիստին հետ։ Նշված է, որ Ֆրեյն ցերկելով Արարատը գցանկանա ուժեղացնել իր հարցակման քիծը, քանի որ Երևանյան ակումբը Հայաստանի ամենեքիչ գոլ արձանագրած ակումբն է։ Արարատը 17 խաղի ընթացքին արձանագրած է ընդամենը 11 գոլ։ Արմենի Հաբերգետեմը փորձեց կապ հաստատել Արարատ ակումբի հետ, հաստատելու թրկական լրատվամիջոցին հրապարակած տեղեկությունը։ Արարատ ակումբեն պատասխանած են. Փորձարկվող եւ բանակցությունների մեջ գտնվող ֆուտբոլիստների մասին տեղեկատվություն չենք դրամատրել։ Այդ գնենք միայն ֆուտբոլիստի հետ պայմանագիր կնքելուց հետո։ Այսօրվան այսքան։ Վաղը երեկոյան ժամ 8-ին դարձյալ նոր լրատվությամբ ցեզի հետ վիդելանք։ Խաղաղ եւ բարի երեկո։